օգտվելով առիթից կդիմեմ մեր հայրենակիցներին, կխնդրեմ իրենց, հատկապես մեր այն հայրենակիցներին, ովքեր այս ժամանակահատվածում հիասթափվել են, հուսահատվել են, իսկապես դա այս իրավիճակում լուծում չէ։ Պետք է իսկապես զարթնել, վերկանալ եւ դուրս գալ այդ թմբիրից, որովհետեւ հուսահատվելով, նեղվելով մարդկայնորեն, դրանով մենք այս իրավիճակից դուրս չենք գալու։ Իսկապես պետք է համախմբվենք, միասնական լինենք եւ մենք կհասնենք մեր արդյունքին։ Երեք իմ գործընկերը Իշխանը Սաղաթելյան շատ հստակ ասաց, որ մենք ունենք ընդդիմադիր, կարելի ասել Հայաստան Դաշինքի մասով հստակ գործողությունների ծրագիր, որոնց վերաբերյալ մանրամասները առաջիկայում կներկայացվի։ Ես իսկապես խնդրում եմ, որ մեր հայրենակիցները այդ իմաստով փոքրինչ համբերեն, բայց փոքրինչ, երկար չի լինի։ Նշանակ, պարոն Վարդանյանը արդեն ուշ է։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել, որ ինչ որ իմաստով ձեր քննադատությունը կարող եմ ընդունել, բայց մյուս կողմից էլ հաշվի առեք, որ իսկապես սա այնպիսի ժամանակաշրջան է, որ պետք է գործողությունները մեր լինեն շատ հստակ ծրագրավորված եւ համակարգված, եւ մենք հենց այդպես էլ տրամադրված ենք։ Սա բավականաչափ լուրջ գործողությունների ծրագիր է լինելու, եւ կարծում եմ մեր հայրենակիցների այն խումբը, որոնք ունեին վերապահումներ, հիասթափված էին, այդ իրավիճակից դուրս են գալու։ Նաև շատ ուզում եմ կարևորել ապակենտրոն գործողությունները, ցանցային պայքարը իր ձևով եւ բովանդակությամբ, որի դրսևորումներից մեկը նաև հենց պարոն Վանեցյանն էլ իրականացնում եւ շատ կարևոր է դա։ Այսինքն կան ժամկետներ, բայց չեմ նշի այս փուլում։ Դա էլ չեմ ասի այս փուլում։ Ես իրականում, գիտեք ինչ եմ ուզում ասել, ինչ որ իմաստով նաև շատ ուրախ եմ, որ տրամադրության, ինչ որ դրական տրամադրության նշույլներ տեսնում եմ, որովհետև չնայած նրան, որ մենք գտնվում ենք չափազանց ծանր իրավիճակում, բայց պետք է նաև տրամադրությունն էլ մեր հայրենակիցների լինի այնպիսին, որ մենք այս իրավիճակից դուրս ենք գալու, համոզված եմ, որ դուրս ենք գալու, եւ այսպիսի օրակարգեր, որոնք տեսնում ենք, այսպիսի հենց այդ բառն էլ ստիպված եմ օգտագործել, Հայաստանի Հանրապետության կզած քաղաքականություն տեղ չի ունենալու մեր իրականության մեջ, եւ մեր տրամադրությունն էլ տեղնա լինելու։ Բարոյան, մի ստվար զանգված կա, որը խորը անտարբեր է այն ամենի նկատմամբ, ինչ կատարվում է այդ մարդկանց արթնացնելու համար։ Ձեր գործողությունները բավարար են լինելու, այսինքն ինչ է կանելու, որ այդ անտարբեր մասային, որովհետեւ իրականում կամ անտարբեր են շատերը, կամ աջակցում են, կամ չեն գիտակցում, գուցե ինչ է կանելու։ Ինձ թվում է, այստեղ մենք ունենք երկու խնդիր։ Մեր հայրենակիցների մի մասը, որոնք անտարբեր են, իսկապես չեն պատկերացնում իրավիճակի լրջությունը։ Գտնվելով օրինակ Երևանում, կենտրոնում, մի սրճարանում, դժվար է պատկերացնել, թե Արցախում ինչ է կատարվում, Սյունիքի մարզում ինչ է կատարվում, Գեղարքունիքի մարզում ինչ է կատարվում եւ ինչեր կարող են կատարվել։ Ուղղակի այստեղ մի բան կա։ Թշնամին կարծես թե չի վարանում, եւ իրենք իրենց նույնիսկ հանրային խոսքում ասում են, որ Երևանն էլ է իրենցը, Սևանն էլ է իրենցը, որ իրենք թույլ չեն տալու այդ տրամաբանությամբ Սևան էլ մտնել, իրենք ըստ էության իրենց տրամաբանությամբ պետք է գան հասնեն Կասկադ, սրճարաններ, եւ այդ իմաստով մեր հայրենակիցները, եթե ուղակի հետևեն, թե ինչ է ասում Թշնամին, ինչ է ասում հակառակորդը, հենց այս վերջերս միջազգային հանցագործ Ալիևի հռետորաբանությունը, որ լսեք, դասական իմաստով այն նախագիծը, որ ներկայացրել էինք, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սահմանները ինչ որ մեկը կասկածի տակ դնելու դեպքում պետք է ենթարկվեր քրեական պատասխանատվության, այդ հոդվացի ամբողջությամբ տիրույթում էր գտնվում իր հռետորաբանությունը։ Իհարկե այս իշխանությունները դեմ քվեարկեցին այդ նախագծին, ինչը ցավալի իրականություն է, բայց մյուս կողմից ուզում եմ հատուկ մեր հայրենակիցներին դա նշել, որ իրավիճակը այդ աստիճան լուրջ է։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք մի հակառակորդ երկրի, որի ամբիցիաները այդ աստիճան են, եւ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության այնպիսի իշխանության, որը ասում է, որ ինքը ոչինչ չի կարողանում, որ ինքը որևէ կարողություն չունի դիմադրելու, նույնիսկ ցանկություն էլ չունի դիմադրելու, այլ պատրաստ է զիջել, պատրաստ է ամեն գնով խաղաղության։ Այդպես չի լինում։ Նույնիսկ ամենապարզ իրավիճակում, կենցաղային մակարդակում այդպես չի լինում, եթե մեկը զենքով, դանակով, կարելի ասել, հարձակվում է քո տան վրա, առաջին ռեակցիան, որ մարդը ունենում է այդ ժամանակ, բնականից, դա այն է, որ պետք է պաշտպանվի, այլ ոչ թե ասի, լավ, մի վարքյան, տան վրա ես հարձակվել, միգուցե ինչ անեմ, ինչ որ շորերս էլ տամ եւ այլն, դա չի լինում, չէ՞։
Բոլորս էլ հասկանում ենք, որ այդպես չին, բայց այս իշխանությունը այդպես է պատկերացնում իրավիճակը։ Մեր մյուս խումբ հայրենակիցներին, ուզում եմ մի բան ասել, որ իրենք տեսնելով այն գործողությունները, որոնք իրականացվելու են, իրենք համոզված են, մասնակիցը կդառնան։ Բայց թող մի բան հաշվի առնեն, նույնիսկ պարզապես գալ ցանկացած մի հավաքի, գործողության, լինի դա նստացույց կամ ապակենտրոն ցանկացած մի գործողություն կամ կոնկրետավորված գործողություն է, լինի դա հավաք կամ եւ այլ, գալը շատ կարեւոր է։ Գալով իրենք կատարում են գործողություն, թող դրանից չհիասթափվեն, հենց ինքնին գալով անում են գործողություն։ Այսօր արդեն երկրորդ օրն է այս գործողության, ինչպես է գնահատում դրա արդյունավետությունը, կարծում եք այն ինչ որ երեք պարոն Վանեցյանը հայտարարեց և գործընթացը սկսեց, արդեն որոշակի զարգացման միտումներ ունի, այսպես ասած ձեր գնահատմամբ ինչ կասեք, հա, ինչպեսի։ Ես այսպես կձևակերպեմ, դուք տեսաք երեք մեր հայրենակիցներից շատերը հավաքվել էին, իհարկե նաև շատ արագ ոստիկանները արձագանքեցին, ընդհուպ մինչև վրան առևանգեցին, դա չէինք լսել իհարկե, որ վրան առևանգեն, որպես կանոն մի քիչ այլ իրավիճակ է լինում, չգիտեմ ինչ որ սահմանափակում, բայց որ վրան տենց օպերատիվ առևանգեն, օրություններ հիմա դա էլ կհիշենք, թող մեր խնդիրը դա լինի, բայց նաև մեր հայրենակիցները շատ արագ արձագանքեցին ստեղծած իրավիճակին, ոստիկանները բիրտ ուշ կիրառեցին, իսկապես անհամաչափ վարքագիծ ունեին, բայց դա որևէ կերպ չընկճեց հայրենակիցներին մեր, ես նույնիսկ նկատեցի, որ մարդիկ ավելի շատացան դրանից հետո։ Այսինքն այդ իմաստով կարելի է ասել դեռ վաղ է այդպես ամփոփ գնահատական ներտալ, բայց ես ինչն եմ կարևորում, ես կարևորում եմ ցանկացած դիմադրության շարժում, դիմադրություն ցույց տալու, անհամաձայնություն ցույց տալու, հիմա բոլոր դեպքերում կարելի ասել պետք է ամեն մի հնարություն օգտագործել մեր հայրենակիցներին ստեղծված իրավիճակի լրջությունը փոխանցելու։ Սա այդ հնարություններից մեկն է։ Պարոն Վարդիղանյան, Մոսկվա կատարվող այցից ինչ ակնկալիքներ ունեք։ Ես ազնվորեն կասեմ, Նիկոլ Փաշինյանի թե միջազգային այցերից, թե առհասարակ իր գործողություններից որևէ դրական ակնկալիք չեմ ունեցել, չունեմ, հակառակը ունեմ մշտապես տագնապի զգացում։ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ իրեն ճիշտ չեն հասկացել ոչ Արցախում, ոչ կարծես թե Հայաստանում։ Ինչպես կմեկնաբանեք այս արտահայտությունը։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը հայտնի է իր մի օր մի բան ասել, հետո հակառակը ասել, հետո նորից պնդել նախորդը, հետո մյուսը, այսինքն սա որպես կանոն պետական քաղաքական գործ չի, հռետորաբանության անտրամաբանական մասն է, եւ որը նաեւ ի դեպ մեր պետությանը լավ ուղով չի տանում, նույնիսկ այդ դետալը։ Գիտեք, երբ կառավարության նիստերից մեկից առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք կանգնած ենք պատերազմի եզրին եւ այլն, եւ խորին հարգանքով մեր բոլոր զանգվածային լրատվության միջոցների գործընկերներին, շատերը, չնայած այդպիսի հայտարարությունը հնչել կառավարության նիստի ժամանակ, ինձ զանգարում էին, հարցնում էին, բա օրինակ սահմանադրական դատարանի հերթական դիմումը ինչ փուլում է գտնվում եւ այլն։ Իմ բնական արձագանքը հետեւյալն էր, որ չէ՞ որ նոր կառավարության նիստին նման հայտարարություն է հնչել, եւ դրանից հետո սկսեցի ուսումնասիրել, լավ, ինչի համար է այդպես լինում իրավիճակը։ Դա նրանով է պայմանավորված, որ մեր հայրենակիցներին շատերը արդեն նույնիսկ բավարար լրջությամբ չեն վերաբերվում նույնիսկ նման լուրջ հայտարարությունների։ Իդեպ զարմանալիորեն կամ ոչ, նույնիսկ իրենց քաղաքական թիմն է այդպես վարվում, որովհետև այդպիսի հայտարարության հաջորդ օրը իրենք մտածում էին, թե Մամիկոն Ասլանյանի Վանաձորում ամեն ձև մեկուսացնելու հարցը ոնց պետք է լուծեն։ Իսկն իրենք լսում են իրենց թիվ 1 առաջնորդը, թիվ 1 պատասխանատուն եւ մեղավորը նման հայտարարություն է անում, բայց դրանից հետո իրենք օրինակ քննարկում են, թե Մամիկոն Ասլանյանի հարցը ինչ անենք։ Հասկանում եք, իրականում իր հայտարարությունների մասով մենք գտնվում ենք այդպիսի իրավիճակում, բայց մյուս կողմից իր բոլոր հայտարարությունները կան տեսանյութերը սղագրված են, բոլորն էլ տեսել են, թե ինչ է ասել։ Իսկ իրականում ինքը ասել է այն, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, եւ դա ասել է Հայաստանի Հանրապետության թիվ 1 պաշտոնյան։ Ամեն ինչ էլ պարզ է։ Այդ բառախաղերը ինքնորոշման իրավունքից մի քիչ հետ քայլ անենք, իսկ թե ինչ էր խոսած զոհերի մասին, ես կներեք, ինձ թույլ չեմ տա վերարտադրել դա, որտեղ դա չգիտեմ ինչ ասեմ։ Պարոն Վարդանյան, դուք էլ խոսեցիք ապակենտրոն պայքարի մասին, ուղղակի հետաքրքիր է, ամեն դեպքում հնարավոր է վերջում այսպես տարբեր պայքարներ, տարբեր ակցիաներ իրականացնող ուժերը միանան, այսինքն մեկ պահանջ լինի բոլոր քաղաքական ուժերի կողմից։ Ես կարծես թե նկատում եմ, որ հենց ապակենտրոն պայքարը ունի
բոլորի կողմից բարձրաձայնվող մեկ նպատակ, մեկ հիմնական օրակարգ։ Դա չափազանց կարևորում է, իսկ թե ինչ կլինի հետագայում, դուք տվեք իսկապես process-ները սկսվեն, գործողությունները սկսվեն, մեր հայրենակիցներին մենք իսկապես թմիրից հանենք, բոլորն էլ ես համոզված եմ, որ հայ մարդը ներքուստ մեզ հետ համաձայն։ Ես չեմ պատկերացնում ինչպես հայ մարդը, որը գիտակցում է, որ Արցախ Հայաստանի անկախության հռչակագրի հենասյուններից հազարավոր կյանքեր զոհաբերվել են, հազարավոր մարդկանց ճակատագրեր, կյանքեր մի խոսքով անձինք մարտիրոսվել են հանուն Արցախի։ Չի կարող որևէ մի իշխանություն լինի այս իշխանությունը, թե որևէ այլ իշխանություն ուրանալ այդ ամենը։ Չի կարող։ Սա ես դրանում համոզված եմ, եւ այդ օրակարգը վստահ եմ ձևավորվելու է եւ հաջողությամբ կսահվի։ Իսկ պարոն Վարդպանյան, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը այսօր հնարավոր է միանա ձեզ եւ ելույթ ունենա նաեւ առաջիկայում, սպասեք փոքրինչ, կտեսնեք։ Քաղաքական դաշտի արձագանքից գող եք բավարարված եք։ Ես գնահատական նման չեմ տա, ես կարող եմ մի բան ասել, որ կարծես թե մենք հասել ենք այնպիսի մի կետի, որ հանրային հասարակական դիսկուրսում արդեն բոլորը ամեն ինչ գիտեն։ Ինչոր իմաստով սա արտառոց հերթական իրավիճակն է, որ ինքնին մարդկանց հատուկ ելույթներով ինչ-որ մի բանը տեղեկացնելու, պարզաբանելու անհրաժեշտությունը չի առաջանում։ Սա և իսկապես հետաքրքիր է և արտառոց է, բայց մենք հասել ենք այդպիսի կետի։ Իսկապես հասել ենք այդպիսի կետի։ Իսկ պարոն Վարդպանյան, Նիկոլ Փաշինյանը ապրել 13-ին ազգային ժողովում ասած, որ այսօր միջազգային հանրությունը մեզ ասում է՝ մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցով ձեր նշաձողը։ Ինչ է սանով հասկանում, ինչ նշաձողի չեսնելս ձեզ ինչ է նշանակում։ Նշաձող։ Եվ միջազգային հանրությունը ո՞ն է, Միսկի խմբի համանախագահ երկրներից ինչ ազդակներ եք դուք ստացել։ Մի եկեք հերթով գնանք առաջինը։ ԵԱԿ-ի Մինսկի համանախագահողների մասով ամեն շատ հստակ է, որ կան հիմնարար սկզբունքներ, որոնց մեջ է նաև տարածքային ամբողջականությունը, ազգերի ինքնորոշման իրավունքը և ուժի կիրառման սպառնալիքը։ Որևէ մեկը հրաժարվել է այդ սկզբունքներից։ Ոչ։ Միջազգային հանրություն ասելով ինչ է հասկանում կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, հարցրեք իրեն։ Բայց ես, օրինակ, նման, կարելի ասել, անորոշ ձևակերպումներով երբեք ինձ թույլ չէի տարտայտվել, հատկապես ելնելով նրանց, որ հենց միջազգային հանրությունը մշտապես աջակցել է ազգերի ինքնորոշման իրավունքը, դրա վերաբերյալ բանաձևեր կան ի վերջո միջազգային, դրա վերաբերյալ ՄԱԿ-ի արդարության դատարանի որոշումներ կան։ Մի խոսքով, ուզում եմ ասեմ, դա ևս դնենք մի կողմ։ Ինչ էր ասում նշաձողի չեցնելու մասով, կարծում եմ բոլորի համար հասկանալի էր, և դրանով էր պայմանավորված նաև, որ համոզված եմ Արցախի ազգային ժողովը նման կոշտ հայտարարությամբ հանդես եկավ, որովհետև նշաձողի իջեցում նշանակում է այն, ինչ իրենք խոսում են վերջին ժամանակաշրջանում, որ գիտեք, մենք չենք խոսում ինքնորոշման իրավունքից, մենք խոսում ենք բոլոր իրավունքներից։ Դա իրենից նշանակում է հրաժարվել Արցախի, կարելի ասել, անհակտելի իրավունքից ինքնորոշվելու։ Դա է նշանակում Նիկոլ Փաշինյանի ասածը, դա ընդհանրական ծայրահեղ վտանգավոր ձևակերպ, որը երբեք չէիք լսի որևէ մի իշխանությունից։ Իդեպ շատ հստակ էլ կասեմ, այստեղ նույնիսկ բանավեճի առարկա էլ չկա, նման բան երբեք չէիք լսի ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագաների շուրթերից։ Պարոն Վարդպանյան, Փաշինյանը այդպիսի հայտարարություն անում է Ֆրանսիայի համանախագահի այցելությունից հետո, ըստ ձեզ ինչ-որ կերպ կապված են, կապված է այցելությունը այդպիսի հայտարարության հետ։ Ես նորից կարող եմ մի բան ասել, այստեղ խնդիրը իրականում, ցավով եմ սա ասում, միջազգային հանրության մեջ չէ, այստեղ խնդիրը միջազգային հանրության հետ ճիշտ աշխատելու կարողության բացակայության մեջ է, որը նաև իդեպ հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է ընդունեց։ Ինքը ասաց, որ այդ իր զրոյական կետից սկսելը, ինչ ուզում եմ ենել բանակցում եմ, ինչ որ անհասկանալի Մյունխենյան սկզբունքներ, այդ բոլորը հանգեցրեց նրան, որ բանակցային պրոցեսում ինքը ունեցավ բացառապես անհաջողություն։ Եվ կարելի ասել, այստեղ միգուցե մի հատ տրամաբանական հարց չէ առաջանում, ոչ թե խնդիրը բանակցային պրոցեսն է, միջազգային հանրությունը, այլ միգուցե խնդիրը հենց Նիկոլ Փաշինյանի բանակցության և այլ հմտությունների բացակայության մեջ է։ Այդպես էլ է լինում, չէ՞։ Հիմա ենթադրենք, եթե ես հակնեմ, այսպես ասած, բժիշկի շորերը, համազգեստը, ես կդառնամ բժիշկ դրանից, օրինակ վստահեք ինձ, որ ես կամ ձեր մերձավոր հարազատին վիրահատեմ, չեք ասի, ախր այս մարդը իրավաբան է, եկել է ում ա ուզում որպես վիրաբույժ վիրահատի, կասեք, ես ինչ եք անում, չէ, մեկն էլ կգա կասի, եղբայր, ախր դու ինչ ես անում, ես էլ օրինակ այդ ժամանակ ասեմ, ինչ էլ ուզում եմ, ենել անում եմ, սկսում եմ իմ զրոյական կետից բժշկության, ու հետո դրանից կունենանք շատ ծանր հետևանքներ, այն ինչը, որ տեսանք իրական կյանքում, որտև անալոգիան ցավոք սրտի նույնն է։ Հայրենակիցներին
Դա էլ խնդիրներից մյուսն է, շնորհակալություն։